Երգչուհի Նունե Եսայանն ու դերասան Ավո Խալաթյանն արդեն միասին են 16 տարի եւ զույգն ունի երկու երեխա՝ Հենրին եւ Էլիզաբեթը։ Բայց զույգը օրինականացրել է իրենց հարաբերությունները միայն 2023 թվականին։ Ամուսնությունը պետականորեն գրանցելու արարողությունից լուսանկարով երգչուհին կիսվել է Instagram-յան իր IG story բաժնում։ Իսկ եկեղեցում զույգը պսակադրվել է Նունե Եսայանի 50-ամյակի օրը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։